անցնելուց հետո ես հասնում եմ Մոսկվա, հետ եմ գալի, որ հասնեմ Երևան, իմ գնալ գալը պետք է տևի 9-ից 10 օր, բայց որից 11 օրը ես անցկացնում եմ Վլադիկավկազ հերթի մեջ։ Դե հիմա տեսեք, կերիկի թե չի երիկի։ Այսինքն հերթն էլ են հաշվում։ Այդ հերթն էլ են հաշվում։ Ես գալիս եմ, հերթը գրանցվում եմ, իրանք պետք է այդ գրանցումից չհաշվեն այդ հերթը։ Գրանցվում ես, դաշտի մեջ կայնում ես։ Հա, հաշվում են էդ էլ հետը, գալիս է, դուց է գալի։ Հիմա ուղիղ 90 օր է, պեչատների խփած օրերով հաշվում եմ։ Հա, կեսը կորցրել եմ հերթի մեջ։ Իսկ եթե, օրինակ, փոխեն այնպես, որ հերթում սպասելը չհաշվվի, այդպես համաձայն կլինեք, թե ոչ։ Հերթը եթե չհաշվեն, սաղինն էլ կերիկի, հա, ինչ կա։ Թող հերթը չհաշվեն։ Հերթը չհաշվեն, դե դու պատկերացրեք, ես 30 օր ունեմ, կարամ մինչև հունվար երկու ռես էլ անեմ, նրանից հետո տարին փոխվում է, նորից քու այդ 90-ը նորից շարունակվում է։